Լեռնուտում դեր արկղերի մեջ շարունակում են մնալ այս սառնարաններն ու գազօջախները, որոնք նախատեսված էին 2020 թվականին կառուցված ու 2022 թվականին շահագործման հանձնված մանկապարտեզի համար՝ դպրոց, գյուղապետարան, բուժկետ։ Լեռնուտի մանկապարտեզի մասնաշենքում բացի մանկապարտեզից գործում են նշված կառույցները։ Մինչդեռ 2020 թվականին, երբ Լեռնուտը դեռ մարմաշեն խոշորացված համայնքի կազմում էր գտնվում, որպես առաջնային խնդիր ներկայացվել էր հենց մանկապարտեզի բացակայությունը։ Համայնքների Շորացումից հետո 2020 թվականի տարեսկզբին Լեռնուտը որպես մարմաշենի վարչական տարածք ներկայացրեց գյուղի առաջնային խնդիրները։ Համայնքների տնտեսական եւ սոցիալական ենթակառուցվածքների զարգացման ուղված 2020 թվականի սուբվենցիոն ծրագրի շրջանակում որոշվեց այստեղ մանկապարտեզ կառուցել։ Շենքը կառուցվեց, բակը բարեկարգվեց ու հարմարեցվեց մանկապարտեզին, գույքը սենյակներում է, բայց արի ուտես, որ գյուղը նախադպրոցական տարիքի երեխաներ չունի։ Վարչական ղեկավար Վազգեն Մխիթարյանի խոսքով, եթե շենքը հանրապես չշահագործվի, լեռնային ու ցուրտ պայմաններին չի դիմանա, խոնավությունը կվնասի վերանորոգումը։ Լավ չէ, որ գյուղում մանկապարտեզ հաճախող երեխաներ չկան, բայց լավ է այնքանով, որ գոնե դպրոցը տեղափոխվեց այս շենք, նշում են լեռնուցիները։ Ավելենք, որ դպրոցի փայտե շենքը ևս երկար տարիներ անմխիթար վիճակում էր։ Կառուցես որպես մանկապարտեզ, բայց հիմա չի շահագործվում, քանի որ երեխաները չկան, երեխաներ չկան, որովհետև նրանք արդակախտել են։ Այն է լավ, որ հիմա դպրոցը տեղափոխվել է այս շենք, շենք այդ պայմանները շատ լավ են, այստեղ երեխաները գալիս են դպրոց, գոնե դա դրական է։ Գյուղը չկա, բավականին երեխաներ չկա, աճ զարգացում, ժողովուրդը արդակախտել է և այդ պատճառով էլ հիմի շինությունը գծարայի որպես համայնքապետարան ու որպես դպրոց։ Երիտասարդ են, չեն հասկանում, ետ կան հայրենի գյուղ, հետո էլ մանկապարտեզ չեղավ, դպրոց չեղավ, բա ո՞նց են ապրելու։ Լեռնուտի բնակիչները շեշտում են, որ առաջին հերթին ունեն անբարեկարգ ճանապարհ, իսկ թե ինչու 4 տարի առաջ գյուղի համար առաջնային խնդիր էր համարվել մանկապարտեզի բացակայությունը, նրանք պատասխանում են՝ տանիք ունենալը ևս կարևոր էր։ Առաջնային խնդիրը ճանապարհն է գյուղի։ Կարելի, բայց շենքն էլ ափսոս էր շենքը։ Խնդիրը առաջնային մեր այն է, որ ճանապարհի հարցն է, բայց մենք առաջինը գնախնդրենք կերիշ, մեզ հիմար տակացման վայր, քան թե ճանապարհ։ Ճանապարհն իշխել ենի, մենք գտնենք էլի այդ տակացման վայր հասնելու համար։ Չկա բարեկարգ ճանապարհ, գյուղը գազաֆիկացված չէ, կա տրանսպորտի խնդիր, այսքանը բավական չէ, աղջիկներն էլ Լեռնուտ հարս չեն գալիս, հետևաբար մանկապարտեզ հաճախող երեխա էլ չեն ունենա։ Կես կատակ, կես լուրջ, նշում է գյուղի բուժքույրը։ Վերջինս նշված խնդիրների հետ է կապում բնակիչների գյուղից հեռանալու փաստը։ Այն չեն, որ տրանսպորտ չկա, կամ ասենք մի քիչ ճանապարհները հաջող չէ, բայց մեր տղեկը փառք աստծո, ավտոներն է ունեն, ոսկեղենն է ունեն։ Լեռնուտի մանկապարտեզի մասնաշենքում դեռ երկար կմնա այս գույքը, դեռ հայտնի չէ։ Խնդիրը մտահոգիչ է համարում նաև Շիրակի մարզպետը։ Մուշեղ Մուրադյանը մարզխորհրդի վերջին նիստին հորդորեց համայնքների ղեկավարներին սուբվենցիոն ծրագրերի հայտերը նպատակային ներկայացնել։ Ինչ է նշանակում, համայնքում մանկապարտեզ կառուցենք, մանկապարտեզ հաջախող երեխա չկա այդ բնակավայրում։ Շուրջ 108 միլիոն դրամ համայնք պետություն ներդրման արդյունքում Լեռնուտ բնակավայրում առկա է լավ մանկապարտեզի բավականին համեմատաբար եմ ասում, լավ շենք, հավանաբար Ախուրյան համայնքում բոլոր մանկապարտեզների ունեցած գույքից ամենավորակյալը Լեռնուտ բնակավայրի մանկապարտեզի գույքն է, որտեղ այս տարվա փետրվար ամսին նոր մեկ երեխա է ծնվել։ Ախուրյանի համայնքապետ Զավեն Մանուկյանը այսօր լրատվականի հետ զրույցում նշեց, որ դեռևս քննարկվում է, թե այդ մանկապարտեզի գույքը ինչ ճակատագիր կունենա։ Համայնքում կան ավարտական փուլում գտնվող այլ մանկապարտեզներ, ուստի քննարկվում է գույքի տեղափոխման հարցը, բայց հստակ պատասխան կունենան առաջիկայում ավագանու նիստից հետո միայն։ Աստղիկ Խաչատրյան, Խանովանիսյան, Հայկ Կապրելյան, այսօր։